19-ամյա ժամկետային զինծառայող Սարգիս Ծատուրյանի հարազատները, հարևանները, համադասարանցիները հավաքվել են իրենց բակում։ Սարգիսը պատերազմում հերոսացել է։ Բոլորը եկել են նրա հիշատակի խաչքար հուշակոթողի բացման արարողությանը։ Իր մինուճարի հուշարձանը բաց է անում մայրը։ Անգամ չեմ իմացել, որ ինքը հենց ամսի 25-ից իրան ստարել են Ջաբրայիլ, առաջի գծում ա եղել, հետո իմացել եմ, որ ոչ բեմպեմ այրվել ա, ոչ մի բան չեն ունեցել երեխաները, բայց ինքը միշտ ասում էր, հազիվ եկել եմ հարդ տեղ, մամ կքնեմ, անտառներում են երեխաները քնե անձրևների տակ։ Սարգիսը բանակում է իմացել, որ ուսանող է դարձել, պոլիտեխնիկական ինստիտուտ է ընդունվել, այն էլ անվճար։ Զանգեց, ասեց, իր գիտես Սակ ջան, անվճար ես ընդունվել, ասեց, մամ ջան, ես նենց է գիտեի, նպատակի թասար, տատի իսասա նպատակի թասար, տղետ ընդունվել ա, պետք ա գնար արդեն դասերի։ Շատ դժվար, առանց Սարգիսի չեմ աշտում, չեմ կարա ապրեմ, չգիտեմ ոնց ապրեմ։ Տանը նրան սպասում էին մայրն ու տատը, Սարգիսը նրանց միակն էր, տան միակ երեխան։ Ինքը ասել ա, տատիս ու մամաս ինձ են սպասում, երկու անգամ մահը դուրս եկել, խնդրում եմ էլ մի տարեք, բայց տիպողաբար երեխաներին տարել են, ասել ա մի տարեք, երրորդ անգամ որ գնամ չեմ հետ դառնա, ինքը ասել ա, թողեք գնամ ծնողներիս հասնեմ, իմ տղան ասել ա, հրամանատար զոհվել ա, գնացել ասել ա, որ խնդրում եմ էլ մի տարեք, մսաղացի բերան, բոլորն էլ ասում էին, մսաղացի բերան, մեզ մի տարեք։ 25 օր պատերազմի թեժ ճակատներում կռվելով Սարգիսը մորից թաքցրել է, թե ամեն վայրկյան ինքն ու իր ընկերները ինչ դժողքի միջով են անցնում։ Ինքը ասում էր, որ երկու անգամ մահից եմ փրկվել, երրորդը չեմ փրկվի։ Չգիտեմ, չէր ասում։ Իսկ խոսել ես այդ պատերազմի ժամանակ, ինչ էր ասում։ Խոսում էր, ինքը ասում էր, որ դե ինքը ուժեղ տղա է, ղեկաչ շատ, ես ուժեղ եմ, իմ մոտ ամեն ինչ լավ ա, բայց իմ հետ խոսալուց վերջին անգամ ասեց, որ ամենաբադ ֆիլմում չեք տեսնի, ինչ որ մենք ենք տեսնում։ Սարգսի սենյակն է, մայրը նրա մահճակալի վրա դրել է որդու և երկու ընկերների լուսանկարները, միասին էլ նույն պահին զոհվել են ջրականում։ Իր դեպքը եղել ա ժամը 6-ին, ժամը 10-ին ինքը արդեն եղել ա Երևանում, այդքան շուտ, զարմանալի, շատ զարմանալի, մենք իր համան էին գալի Գորիսում, բայց գտանք Հերացիում, հաջորդ օրը, բայց ինքը նախորդ օրը արդեն Հերացիում ա եղել փաստորեն, բայց մենք Գորիսում էինք ման գալիս։ Տան միակ զավակին, մոր և տատի միակ խնամողին տարել են ուղիղ առաջնագից, որտեղ 25 օր նա կռվել է, հստակ գիտակցելով, որ ողջ չի մնալու, որովհետև չզոհվելն ուղղակի անհնար էր։ Տղայիս մեդալ բերեցին, ասի ինձ պետք չի ձեր մեդալ, իմ տղային բերեք, դուք խիղճ չունեիք, չգիտեիք, որ Սարգիսը միակն ա, ձեր մեդալը ոչ մի բան, լուր կանգնել նայում էր։ Որդեգորույց մայրը չի համակերպվում կատարվածի հետ, արդեն 10 ամիս չգիտե ինչպես է օրը բացվում ու մտնում։ Չեմ կարում, խելագարվում եմ, պատառողջ եմ, չեմ դիմանում, առանց Սարգիսի չեմ կարա երկար ապրեմ, չեմ կարում, մամ, չեմ կարա առանց Սարգիսի երկար ապրեմ, դաժան ցավ ա շատ։ Նաիրապայտյան, Վահրամ Ստեփանյան, լրաբեր։